Եթերում մեդիա գրագիտությունն է եւ այսօր մենք խոսենք վստահելի աղբյուրների մասին։ Գիտեք, այսօր այնքան շատ տեղեկատվական աղբյուր կա, որ շատ դժվար է ընտրել, թե որն է լավը, որն է ճիշտը եւ այլն եւ այլն։ Բայց ուրիշ լուծում չկա, պետք է միշտ ունենալ մի քանի աղբյուր, որոնց մենք վստահում ենք։ Խոսքը գնում է տարբեր ոլորտների մասին։ Օրինակ, եթե մենք հետաքրքրված ենք ռազմական թեմայով, պետք է ընտրել այնպիսի մի քանի կայք, որոնք իսկապես ունեն ռազմական փորձագետներ, որոնք ժամանակի ընթացքում ապացուցել են, որ գործից բան են հասկանում, որ T-72-ը տարբերում են T-90-ից, SCAD-ը տարբերում են S-300-ից եւ այլն եւ այլն։ Բնականաբար սա վերաբերում է նաեւ օրինակ ներքին քաղաքական հարցերին։ Պետք է ընտրել մի քանի լրատվամիջոց, որոնք ժամանակի ընթացքում ապացուցել են, որ կողմնակալ չեն, որ օպերատիվ են եւ այլն եւ այլն։ Սա նաեւ վերաբերում է շատ կոնկրետ իրադարձություններին։ Օրինակ, Ուկրաինայում պատերազմ է։ Բնականաբար այստեղ պետք է փնտրել անկողմնակալ աղբյուրներ, որոնք իսկապես շատ դժվար է գտնել, որովհետեւ ուկրաինական հակամարտությունը ընդառնում է ոչ միայն ռեալ պատերազմական ճակատում, այլ նաեւ տեղեկատվական ոլորտում։ Եվ այստեղ դուք կարող եք լրիվ իրարամերժ կարծիքներ լսել, փաստեր ներառվում եւ այլն եւ այլն եւ այլն։ Դրա համար տվյալ դեպքում ճիշտն է ընտրել միանգամից բոլոր կողմերից տարբեր աղբյուրներ եւ փորձել համադրել աղբյուրները եւ գտնել այն տեղեկատվությունը, որը կարող է եւ իրական։ Այնպես որ արժե ունենալ մի քանի վստահելի աղբյուր, դրանք մի լավ հիշել, ավելի լավ է պահպանել բրաուզերում եւ հարկ եղած դեպքում ստուգել տեղեկատվությունը հենց իրենց մոտ, որպեսզի չխաբնենք։ Այսօր այսքանը, մնացեք մեդիա գրագետ մեզ հետ, ցտեսություն։